Ես գիտեմ, որ դու սաղ ես։ Դու չիտես մեռնել ինչ։ Ինչ խես քաղաքս։ Գիտես չէ ինչ կանք ուզեմ, որ լավ եղնես։ Հաստատ գիտես։ Դու սաղ ես էլ գիտես։ Դու սաղ ես էլ կճանչես մեր խեր ու շարով, մեր լավ ու վատով, մեր ճիշտ ու սխալով, մեր նստած ելածով, մեր խոսածածով ու ամրածով։ Դու սաղ ես կճանչես ավ ու տադով, տուն առ տուն, գերդաստան առ գերդաստան, մեր օջախներով ու գերեզմաններով հանդերձ։ Քեզի խապելն անհնար է։ Քեզի ֆռռսնել փորձող անուղելի սարսաղ է, որտեվ դու իմաստուն ես, մեծ ես, ապրած ես ու տեսած։ Հա, դու տեսած ես, բայց ցավոք սրդի մենակ իմ կյանքի սորոք, դու ինչ ես տեսար։ Դու շատ, ցավալիորեն շատ քո զավակներիցդ հողը դրիր։ Դու մե պամ նույնիսկ կարող է խելագարվեիր, բայց դիմացար, դու միշտ դիմանասկ, ու քո հետ խայսյատը փոխանցել ես մեզի սերնդե սերունդ, գերդաստան առ գերդաստան, տուն առ տուն։ Հա, մենք դիմացք ունենք, դիմանալը մեր ամենազիլ կողմերից մեկն է, թասիբից ու հումորի զգացողությունից հետո։ Մենք տարիներով դիմանանք բոլոր ժամանակների սդերին ու տապակ կատակներին։ Մենք դիմանանք ցուրտ ծմեռներին ու հագարագի պես ամառվա վառող արևին։ Մենք դիմանանք դոլարի կուրսին ու ռուբլու կուրսի ղեկավարի քմաաջույքներին։ Մենք դիմանանք քաղաք բերող քանդակ ճամպեկին ու 31 տարվա տոմիկների հմայքին ու թշվառության։ Հլը դիմանանք, հլը դիմանանք։ Քաղաք, ես քո կյանքիդ մեռնեմ, քեզի պես երկրորդը չկա։ Ես խուրբան եղնեմ քո ամեն օջախիդ ու փողոցիդ, քո ամեն մայլիդ ու մայլեցոց։ Քո եկեղեցիներիդ խաչերն են, որ մեզի միշտ աստու աչքին մոտ են պահել։ Քաղաք, դու մերն ես, մեր մեծ աղբերն ես, մեր մանկության ընկերն ես, մեր երակների մեջ ես, մեր սրդի ու հոգու տերն ես։ Ինչ խես քաղաքս։ Գիտես չէ ինչ կանք ուզեմ, որ լավ եղնես։ Հաստատ գիտես։ Ու քանի դեռ խելքս ու ուժը ստեղս է, քանի աղբերներս ու ընկերներս թասիբի խելառ են, մենք պետք է ինպես ենենք, որ երբ քեզի հարցնեն՝ «Քաղաք ջան, ինչ խես», դու նայես դեմքերից ժպտաս ու ասես. «Լավ եմ, քաղկի տղեկ, ջաներ Դանուշ, դուք լավ եղնիք»։ Ուդպես հաստատ կեղնի, որտև դու արժանի ես որդպես եղնի, որտև ես գիտեմ, որ դու սաղ ես, դու չիտես մեռնել ինչ։ Քիպիլի գամեն թաղը դնձի մար ամեն ինչ։ Ու ինչ կանք ու մասիվ մենք խոսանք, էլի քիչ։ Ես գիտեմ, որ դու սաղ ես, դու չիտես մեռնել ինչ։ Դու նման ես իմ հորս, միշտ կզգաս սուտն ու ճիշտը։ Դու նման ես իմ մորս, լուր կապրիս, սերն ու վիշտը։ Պապիս պես իմաստուն ես, տատիս պես աչքը թաց է, դու մեծ հայրական տուն ես, քո օջախդ միշտ բաց է։ Աշուղների դանդիվ օրհնված է քրիչ, օդիդ մեջ երկու տան քո արվեստը բուժիչ, վանկերի թիգունքից կերևա արարիչը։ Ես գիտեմ, որ դու սաղ ես, դու չիտես մեռնել ինչ։